Լյարդը ստամոք սսիրտ է, Նարեկ Մանթաշյանը ինսուլինային կախվածություն էլ ունի, նրա վիճակը գնալով բարթանում է, ասում է փաստաբանը։ Առողջական ծանր վիճակում գտնվող Նարեկ Մանթաշյանը դիմում է դատավոր Ֆարխոյանին, ինքը քաղաքական պատանդարության մեջ է, բայց առողջական վիճակով պայմանավորված խղճահարություն չի ակնկալում։ Ալեքսանդր Կոչուբայևը վստահեցնում է Մանթաշյանի կալանքը անհամատեղելի է առողջական վիճակի հետ, դատարանը բժշկական փորձաքննություն է նշանակում։ Դատարանը որոշեց պաշտպան Կոչուբայևի միջտարածության լրիվ 01-03-01-22 քրեական գործով, քրեական համար 582-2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 2
նույն դահլիճում նույն դատավորին ներկայացվեց միջնորդություն առողջական ծանր վիճակում գտնվող Աղվան Հովսեփյանի կալանքը փոխելու մասին։ Պետք է արձանագրեմ, որ այնպես չէ, դատավորները դրանից սթափվել են, դատավորներ ասելով ես մացողականության գաղափարախոսության կրողներին եմ ասում, որովհետև հենց այդ դատական նիստերի դահլիճում մենք տեսանք, անձը ակնհայտորեն ուշագնաց է լինում, մահանում է բոլորի աչքի առջև, իսկ մնացական Մարտիրոսյանը պես թղթերը հավաքում դահլիճից դուրս է գալիս։ 7 ամիս կալանքի տակ գտնվող Հայաստան Դաշինքի անդամ Նարեկ Մանթաշյանի խափանման միջոցի մասին որոշումն այսօր կայացվեց։ Նա ազատ կարձակվի գրավի դիմաց։ Կոչուբայևը նկատեց, նման դատական ակտ կայացնելու համար հարկավոր է դատական անկախության չափազանց մեծ դոզա։ Չբացառեց, որ իշխանությունները միջոցներ կկիրառեն դատավոր Կարեն Ֆարխոյանի դեմ։ Ուրախ եմ, թե ոչ միանշանակ ուրախ եմ, շնորհավորել թե ոչ միանշանակ ոչ։ Իհարկե շատ լավ է, չափազանց ուրախալի է, որ պարոն Ֆարխոյանը ի վերջո ունեցավ անհրաժեշտ անկախությունը և մենք ունեցանք այսպիսի դատական ակտ։ 20 միլիոն դրամ ամիսների ընթացքում հաշմանդամություն ձեռք բերած Նարեկ Մանթաշյանի ազատության համար, չնայած գումարի մեծ չափին, Կոչուբայևը գտնում է, որ դատական համակարգում սառույց է ճեղքվել ու հիմա պետք է մտածել Մանթաշյանի կյանքը փրկելու մասին։ Լուսին Ղազարյան, Հայկ Սուքյասյան, Երկիրն Այսօր։